Dima Morek, Charlie! Բարև ձեզ, ես էլ թեման կշարունակ եմ, ուրեմն փետրվարի 7-ին Սոչիում կմեկնարկեն ձմեռային օլիմպիական խաղերը, որտեղ կմասնակցի նաև Հայաստանի ձմեռային օլիմպիական հավաքականը, որը բաղկացած է 4 հոգուց։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հավաքական են ասում, մենք հավատում ենք, որ դուք կգնաք և բարձր տեղեր գրաված մեդալներով կվերադառնաք Հայաստան։ Իսկ հիմա անցնենք իրականությանը։ Մենք հավատում ենք, որ դուք կգնաք և կվերադառնաք Հայաստան։ Որովհետև դա արդեն մեծ նվաճում է, երբ որ հայը գնում է ինչ-որ մի երկիր ու վերադառնում է Հայաստան։ Ինչու ձմեռային մարզաձևերը մեզ մոտ զարգացած չեն։ Օրինակ սահմանային սպորտը, ինչու Հայաստանում զարգացած չի։ Ինձ թվում է, սահմանային սպորտում մենք պետք է հաղթենք ցանկացած երկրի։ 90-ականներին որ մի ազգն ա մեր չափ ձմռանը սահմանակով պետք է հաշտվել։ Ասեմ ավելին, մենք նույնիսկ ամռանն ենք սահմանակով պետք է հաշտալիս։ Մենք պետք է հաղթենք, այն էլ աչքերներս փակ, որովհետև այն ժամանակ նաև մութ էր։ Կամ 4 հոկանոց ռեկասահմանակային մարզաձևում բոբսլեյում, ինչու չունենք ներկայացուցիչներ։ Չնայած այդ մի քիչ հասկանալի է, որովհետև դժվար է պատկերացնել 4 հայ տղամարդ իրար հետև նստած։ Էլ չեմ ասում ոնց են որոշելու ով է վերջինը նստելու, որովհետև այս այն դեպքն է, որ ձեռ է տալիս վերջում նստելը։ Չմուշկա վազքում ինչու չունենք ներկայացուցիչներ։ Ես օրինակ ձմեռները շատ անգամ տեսել եմ սառած բակերում, ծանր տոպրակներով, սառուցի վրայով պրոֆեսիոնալ ընթացող կանանց, ու այդ ամենը դեռ առանց չմուշկների։ Կամ պրիշկի նալիժախ տրամպլինը, մարզաձևը, ինչու Հայաստանում զարգացած չի։ Ով գիտի ոնց այդ սպորտաձևի հայերեն անվանումը։ Ինձ թվում է պարզ է, ինչու զարգացած չի։ Իսկ դու գիտեք, դուք չգիտեք ոնց է պրիշկի նալիժախ տրամպլինը հայերեն։ Չէ, իրականում չի կարելի չիմանալ, մանավանդ որ շատ հեշտ անվանումը, ասեմ դուք էլ իմացեք։ Ուրեմն, ոստնը հարթակից դահուկացատկ։ Շատ իդեալական թարգմանություն, ճիշտ այս չգիտեմ ես երկու բառից որն է լիժանը, որը տրամպլինը, բայց ինչևէ սամար լեզուն մենք պետք է իմանանք, անցնենք առաջ, օրինակ դահուկավազքում մենք երբևիցե չենք ունեցել մեդալներ, բայց ունենք ծաղկաձոր, ծաղկաձորում այդքան դահուկով սահողներ կան, չնայած ծաղկաձորում դահուկներով սահում են հիմնականում հարուսները, իրանց էլ 1000 տարի պետք չի այդ մի կտոր ոսկին, այդ պարզա, այ չգիտեմ, գեղասահքը հոգե մեզ մոտ զարգացած չի, բայց մենք ունենք մարզա համերգային համալիր։ Միգուցե ավելի ճիշտ է կոչել այն ուղակի համերգային համալիր։ Չնայած չէ, մարզա համերգային հասկացությունը արդարացնում են երգիչները և երգչուհիները, որոնք իրար հետ մրցում են ում համերգին ավելի շատ մարդ կգա։ Արդարացված է նաև այնքանով, որ որոշ համերգների ժամանակ դահլիճում նստածների 80%-ը սպորտային համազգեստով են լինում։ Ամբողջ աշխարհում ընդունված է հոկեյի ժամանակ մականները գցել մի կողմ ու կռիվ անելը, դա կազմում է շոուի մի մասը, մենք հաստատ կարող ենք ավելի լավ ու ավելի ճոխ շոու ստանալ։ Պատկերացրեք, մարզը համերգային համալիր, տղաները մականները գցում են մի կողմ ու սկսում են կռիվ անել, հետո զանգում են իրանց ընկերներին, մի քիչ հետո սահադաշտ են մտնում մի 40-50 տղա, սուրքիթ չմուշկներով,
Վերցնում են մականները ու սկսվում է մեծ ծեծ կրտուկ, հետո Սադաշտ են մտնում ոստիկանները, հետո Գագիկ Շամշյանը սահելով ու նկարելով. Այ Քյորլինգը, Քյորլինգը. Քյորլինգը հասկանում եմ, ինչու զարգացած չի Հայաստանում, հակառակը զարմանում եմ, ինչու է զարգացած ընդհանրապես աշխարհում. Այս տարի աշխարհի տարբեր ծայրերից հազարավոր տուրիստներ ռուսական մշակույթի եւ ավանդույթների ծանոթանալու համար գալու են Սոչի։ Ռուսաստանում ամենաշատ հայերով բնակեցված քաղաք։ Այս տարի մենք անուղակի կերպով ենք մասնակցում Օլիմպիադային, դրա համար հուսով եմ, որ մեր Սոչիում ապրող հայրենակիցները գոնե մեծ գումարներ կաշխատեն ու բոլորի շատ ոսկի կնվաճեն ձեզ, ստարտանց բախվում եմ հաջողություն, շնորհակալություն, Չարենց հատուկ վիտամինի համար։